szörti perin, arcelen korki serva, ere jekerin, kataparen jesankun, mincse varavot, avatarin mimenke, istar naramot. Հրաշալի սերունդ, ի՞նչ հրաշալի սերունդ ունենք, բոլորը բողոքում էին մեր այսօրվա սերունդից, բայց մեր սերունդը ես ինչ սերունդ է, տեսակ ես ինչ երիտասարդներ են, ես ինչ շնորհքով աղջիկներ ունենք, ինչ շնորհքով տղաներ ունենք, հենց այդ սերունդն է մեր ապագան, մենք պետք է իրանց վրա հիմնենք, հիմնվենք, ու մենք պետք է ինչ ժառանգություն ենք թողելու իրանց, ինչ ենք մենք թողելու իրանց, մենք պետք է, ուրեմն ժամանակ չունենք արդեն, մենք պետք է շատ արագ աշխատենք, շատ արագ շարժվենք, ավելի շատ աշխատենք, որ կարողանանք լավ ժառանգություն թողնենք, լավ քաղաք ժառանգենք իրենց, որ իրենք էլ կարողանան ինչ-որ մի հիմքի վրա կարողանան բարձրացնեն արդեն։ Վանաձորը ժառանգություն է, որը բոլորինս է, համախմբված գործելու համար այլևս ժամանակ չկա, պետք է շտապել, ասում է Արեն Աղաբաբյանը, եւ չի սխալվում, ժամանակը քիչ է, բայց հնարավորությունները շատ են, պետք է պարզապես ամենքս ունենանք մեր ներդրումը, ճիշտ գնահատականներ տալու համար պետք է ինքնաքննադատ լինել առաջին հերթին, հետո պետք է գործել, որից հետո միայն կարելի է հաշվել արվածն ու չարվածը, ցանկացած փոփոխություն պետք է սկսել մեր ներսից, քաղաքը հոգի ունի, ունի աչքեր և տեսնում է բոլորին, բոլորին կրում է իր մեջ իր հոգատար գրկում, իսկ նրա ձեռքերը մենք ենք, քարը քարին դնողը նորից մենք ենք, և միայն աշխատելու դեպքում կարելի է ծառայել Վանաձորին, քաղաքի բռունցքը պետք է ամուր լինի։ Մենք ինքներս մեզ հարց տանք էլի, մենք ինչ ենք անում այս քաղաքի համար, այս քաղաքի բարեկեցության, բարօրության համար, ինչ ենք անում, հետո նոր եթե մենք կարողանանք պատասխանը գտնենք դրա, նոր բերեք ակնհայտորեն քննադատ ենք մյուսներին, ասենք, սենց չի, քննադատությունը լավ բան է, երկխոսությունը լավ բան է, ի վերջո ճշմարտության դու գալիս ես դրան, բայց առողջ քննադատության դեպքում, առողջ երկխոսության դեպքում։ Արեն Աղաբաբյանը ծնվել է Կիրովականում ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի կրթահամալիրում թեթև արդյունաբերության բաժնում, 2008-2010 թվականներին շարունակելով կրթությունը նույն բուհում ստացել է շինարարի մասնագիտություն ավարտելով մագիստրատուրան, սովորել է նաև Վանաձորի երկրորդ երաժշտական դպրոցում դաշնամուրի բաժնում, 1982-ից 97 թվականներին զբաղվել է ազատ ոճի իմշամարտով, որից հետո ծառայել է Հայոց բանակում որպես Տ-72 տանկի հրամանատար, 2000-2014 թվականներին ծառայել է ազգային անվտանգության ծառայությունում, 2001-2002 թվականներին սովորել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության ծառայության ակադեմիայում, 2014 թվականից մինչև օրս զբաղվում է ձեռնարկատիրության, արտադրության, սպասարկման և առևտրի ոլորտներում ստեղծելով աշխատատեղեր բազմաթիվ վանաձորցիների համար, 2010 թվականից հանդիսանում է գյուղատնտեսության նախարարության Հայանտարբ ՊՕԱԿ-ի Գուգարքի անտարտնտեսության տնօրեն։ Արեն Աղաբաբյանը հիշում է 8 ու ցուրտ տարիները, երբ Հայաստանի ողջ բնակչության հույսը բնական պաշարներն էին, վանաձորի անտառները բարի ամենաիրական իմաստով պահեցին ոչ միայն մեր, այլև հարևան քաղաքները, այսօր Աղաբաբյանի ղեկավարած կառույցը փորձում է վերականգնել ու լավագույնս պահպանել Վանաձորի ամենակարևոր հարստություններից մեկը՝ բնաշխարը։ Մենք պարտավոր ենք նույն անտառը վերականգնենք ու ավելի բարձր տեմպերով, որ վաղը մեր սերունդներն էլ մեզնից շնորհակալ լինեն, որ մենք ինչ-որ կերպ կարողացանք, այդ չէ, որ ես որ մենք ապրեցինք այդ ընթացքում, չմրսեցինք, տակացանք և այլ և այլը, դա մեր պապերի շնորհքն էր, իրենց աշխատանքն էր, հիմա մենք էլ որպես մեր ապագա սերունդների պապեր պետք է, հայրեր պետք է այդ ամեն ինչը նույն ձևով պատվով կատարենք։ Վանաձորի հարստությունը ոչ միայն անտառներն են, այլև այն ամենը, ինչ շրջապատում է մեզ, այդ հարստության տերերն ու պատասխանատուներն էլ մենք ենք, քաղաքը մեր մեծ տունն է, որին փոփոխություններից զատ պետք են Վանաձորը սրտում կրողներ, պետք են անմնացորդ սիրահարներ, որոնց սրտի ամեն զարկը խորհրդանշում է կյանքի շարունակությունը, ու քանի դեռ կա այդ շարունակությունը, կա նաև քաղաքին անմնացորդ նվիրվելու անհրաժեշտություն ու պատասխանատվություն եկող սերունդների առջև։ Դուք ինձ ասեք 5 հատ խնդիր, որ մեր քաղաքում կա,
Եվս 5 հատ ես ավելացնեմ։ Կան շատ ախնդիրները, շատ-շատ է, բայց ի վերջո պետք է լուծենք։ Ո՞նց պետք է լուծենք։ Պետք է լուծենք աշխատանքով, պետք է լուծենք համախմբվելով։ Պետք է համախմբվենք մի ուժի շուրջ։ Մենք այն դեպքում, երբ որ ամեն ինչի գլուխ դնենք ազնվությունը, աշխատանքը, ազնիվ աշխատանքը, հետևողական աշխատանքը, մենք կհասնենք շատ-շատ բաների։ Ես համոզված եմ, որ մեր քաղաքը ունի ունենալու է մեծ ապագա, փայլուն ապագա։ Կանաչ քաղաք, իմ վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։